Parior sireli hero stati doc, parior sireli corzungerner, ieterume hamegara vo chaget. Aisor patrasteleng shat heda kirkir, achtan, boromir donakan oreri hamar shat harmare, borovedevin kinirka, nadie hamove, kidek ngzanute, capris salatne, cam capris achtane, paiti shat heda kirkir madutman tevo. Եկեք իրարետ պատրաստենք, նախսեմ մեր պաղատությունները և շարունակենք։ Ստեղ ունենք արգուլա կամ ռուկոլա, ստեղ ունենք չերի լոլիկներ, ստեղ ունենք մինի մոցարելայի պանիրներ, ստեղ ունենք մի թեթև բալսամիկ սոս, անշուշտ ստեղ էլ ունենք օրիգանո, մի թեթև էլ ցիտապտղից հետ և աղի բրբերենք ավելացնելու վերջում։ Դե ինձ սիրելիներս, ինչ ենք անում, ուրեմն ես ուզում եմ նախ լոլիկները գտրատեմ, որովհետև արգուլան ռուգոլան ոչ մի բան չենք անելու, ուղագի շարելու ենք, ուզում եմ 4 մասի բաժանենք մեր չերիները, առաջ երևի մաքրեմ, հետո մի անգամից կգտրատենք, ուզում էի դենց հետաքրքիր պաղատատոմս լիներ, որ դենց այս տոնական օրերին հարմար լինի, մեկ-մեկ տեսնում եք ինտերնետում, դե լիքը բաներ կա, որ դոնազարի ծևա, էդա, կամ ինչ-որ գաղանտի վերապերյալ բաներ են, գաղանտը այսինքն ամանորն է, ես մեկ-մեկ ամանոր չեմ ասում, գաղանտ եմ ասում, բայց երևի հասկանում եք, 4 մասի ենք բաժանում և շարունակում ենք, այսպես, ավելի լավ է, որ չերի օգտագործենք, որով ինքը այս ափսեի մեջ որ շարելու ենք, ինքը ավելի հետաքրքիր տեսք ունենալու։ Այս պատրաստ է։ Կարող եք մեծ գլոր ափսեի ունենալ, կարա լինի դի սպիտակել, բայց ես ոսկեգույն եմ արել, հիմա կտեսնեք ինչիա ոսկեգույն, կարա կարծատակույն էլ անեք, ոչ մի խնդիր։ Ուրեմն, մեր ռուկոլաները, արգուլաները սկսում ենք ծայրերը շարել։ Այսպես։ Որովհետև մենք չենք կտրում, ինքը պետք է այսպես լինի, բսակի պես գլոր ենք անելու։ Մեր կանաչիները պատրաստ են։ Հիմա ինչ ենք անում, ավելացում ենք դոլիկները, եթե ձեր ընտանիք անշուշտ ավելի մեծ է, կարող եք շատ ավելի մեծ ափսե վերցնել և շատ ավելի մեծ և լայն բսականել և ուտել, ես հիմա ձեզ ձևն եմ ցույց տալիս, դուք կարող եք էդի ավելի կրեատիվ ձևով անել։ Նորիկները լավ են, կիչ զնցանենք, որ գլորը չավրենք, ոկեի, մոցարելա պանիրները, ինչ լավ նա ես բնավ է գլորը տարնում, հավանեցինք, ես էլ սեց հիմա, մի թեթև օրիգանո եմ դնում ծայրերը, բալսամիկ, եմ մի թեթև բաղպեղ, դե ինձ սիրելիներս, տեսակ ինչքան հետաքրքիր բան պատրաստեցինք, անպայման կպատրաստեք, ահա տոնական օրերին ձեզի հետաքրքիր պաղատատոմս կա, որը շատ ներկանալի է և միևնույն ադել համեղ, սպասում եմ ձեր արձագանքներին ինչպես միշտ, ծտեսություն, բարյախոժակ